Петрвари 25-ի բացառիկ համերգին ընթառաջ հրճակավոր դիրիժոր Վասիլի Պետրենկոն ազգային ֆիլհարմոնիկի հետ փորձի ընթացքում նոտա առ նոտա ճշգրտում է նվագախմբի և դիրիժորի փոխադարձ ընկալման սահմանագիծը։ Պետրենկոյի դեպքում այն միշտ ցկտում է կատարելության և դիրիժորը փաստում է հայկական ֆիլհարմոնիկի հետ փոխմբռնումը ստացվել է։ Նվագախմբի ու դիրիժորի գործակցության հաջողությունը մեծապես կախված է նրանից, թե որքան է նվագախումբը ընդունում այն գաղափարները, որոնք առաջարկում է դիրիժորը։ Այս նվագախմբին հարազատ է այն ինտերպրետացիան, որ ես առաջարկում եմ իրենց, և մինչև այս պահը մենք հրաշալի փոխմբռնում ունենք։ Իր առաջին այցից 35 տարի անց նա դարձյալ Երևանում է, եկել է Էդուարդ Թոփչյանի հրավերով և նրա ղեկավարությամբ ֆիլհարմոնիկը կնվագի Վեբեր, Ռավել և Բրամս։ Թոփչյանն ընդգծում է, նման առաջնակարգ դիրիժոր վերջին 50 տարվա ընթացքում հայկական որևէ նվագախումբ չի ղեկավարել։ Մեծ ձգտում ունեինք նաև այդ ամենաբարձր կլասի դիրիժորները, որպեսզի գան աշխատեն մեր Հայաստանի, մեր ֆիլհարմոնիկի հետ։ Եվ այս տարի մեզ հաջողվել է, ունենք մի քանի այդ կարգի դիրիժոր, և հիմա մեր կողքը Վասիլի Պետրենկոն է, որը աշխարհի լավագույն փայլուն դիրիժորներից մեկն է, ամենամեծ, ամենահանրահայտ, և իր հետ ունենք Սիմոն Տրչեպսկուն, որը արդեն քաջ ծանոթ է Հայաստանի մեր ունկնդրին։ Երկու հրավիրյալ երաժիշտները կապված են երկարամյա համագործակցությամբ և մտերմությամբ։ Տրպչեսկին նաև շատ բարձր է գնահատում մեր ֆիլհարմոնիկի նվիրումը դասական երաժշտությանը։ Նվագախմբի ամբողջ թիմը ինձ ծանոթ է, մենք շատ լավ համերգներ ենք ունեցել, երջանկություն է կրկին լինել Հայաստանում և նվագել ֆիլհարմոնիկի հետ։ Աշխարհի լավագույն համերգային հարթակներում, ի թիվս այլ երաժշտական հսկաների, Պետրենկոն նաև Խաչատրյան և Բաբաջանյանը հնչեցրել, հաճախ է անդրադառնում նաև ժամանակակից հեղինակներին, իսկ երևանյան համերգը փառահեղ երաժշտության մեծ տոն է խոստանում երաժշտասերներին։ Պետրենկոն, ինչպես միշտ, ձգտելու է իր ներսում հնչող երաժշտությունը հասցնել անզուգական կատարման։Նոնե Ալեքսանյան, Տիգրան Բաբայան, Լուրեր։